Իսկ մա ժողովրդը կհասկանա այս ամբողջը, ճիշտ կընդունի, Նիկոլի հրաժարականը կպահանջի։ Իմ կարծիքը դա է, մենք դրա համար ենք եկել, մենք այսքան ապրած մեր ժողովուրդը չեմ հասկանում ինչի, Նիկոլի հետ ուզում է համերաշխվի այս դավաճան քայլի համար։ Ես չեմ ընդունում, դրա համար եկել եմ ստեղ իմ ակցիան անելու։ Միանշանակ բոլորը դավաճանը մեր երկրում տեղ չունի։ 30 տարվա արյունն ու քրտինքը մեկ ամսվա ընթացքում մեր տղաների արյան գնով գնետվողները այս պահին ոստիկանները քաղաքացիներին դուրս են բերում երթևեկելի հատվածից։